Գեներալ, դա տես ինչ են ասում, այդ ցավը տանեմ։ Ինչ են ասում, ասում։ Ասում որ ես ու դու լավ չեք իարել։ Սածից խոսում են։ Ինքը ծեծախող է, կարակ ծախող չի, ղարել եք դեռ։ Ոչ, անակնկալ չէր, Բաղմայանը դեռ շուտ վանից էր ուզում դուրս գար բանակից, դաժե ես եմ այն վաղթ իրան ասը, որ դուրս մի արի։ Հրանց որ… Բայց մի կենց արկսեն նշետ, որ իր հորդորով է ազատվում։ Հա, այս անգամ դրամար նախարարն էլ ասել էր, որ երևի թազա կադրեր, թազա մարդիկ… Ինչ չարաշահում էր առայց։ Այի, նա ձեր ինչ կարոր չարաշահում անիր էլ, ինչ չարաշահում է Ես այդքան մանրամասը չգիտեմ, ինձ չի զեկուցում, ոչ նախարարը, ոչ էլ Բաղմայանը, բայց ես մի բան գիտեմ, որ Բաղմայանը լավ ծառայել է, ապրիլյան պատերազմին բոլոր տեսել եք, որ առաջի գծում Բաղմայանը միշտ կայնած է եղել, հենց որ եթե էկուց Աստված չանելի վատբանին էր, Բաղմայանը էլ, ես էլ, գեներալ Մանվել էլ սաղսել էր հալու եղել։ Կարող է բանակի Աշվին հարստացել, տղա ջան, այդ բանակում մարդական դու ծառայել ես։ Մարտական պատասխանատվության համար պատասխանատու մարդ է։ Ինչ պետք է առնել, ինչից առնել։ Դե Պանամերայի առել, շքեղ մեքենա։ Ահա, նա, այս շքեղ մեքենան ես գիտեմ, Մոսկվայի ալիգն է նվերտվե։ Հավայի խոսում ես։ Ինչ գիտես, որից է եղել։ Տղա ջան, մենք խինգերություն չունենք, շրջապատ չունենք։ Բայց մեր դրսի ինժեներին ինչի համար են։ Որ գեներալ չլինեն կուղարկել։ Կարող է գրող էլ չտային, որ գեներալ չեղին։ Մարդիկ տեսան, որ ծառայում ենք, գողություն չենք անում, ավազակ չենք, մեր ընկերները եկին ամեն հարցում էսի պատերժք են արել։ Քեզ ինչ, նոր ասացի, քո ի՞նչ գործն է, օգտել էր արդեն, տղա ջան։ Էլ ամար թազա տղիք են, ինգետ ու ծառայան։ Սամել Ալեքսանյանի հետ հարաբերությունների խնդիր։ Անտիր, չտեսա, որ շատ մոտ ենք։ Ասում են, որ ձեր բիզնեսը երեք իրին էր նպիրում։ Արալավամութը ինչ բիզնես, ինչ խպել։ Ինչ չի թողում ձեր աղինել արտահանում։ Այ Է, դիմա չգիտեմ, ինձ 1000 բան կարա բերի, շատ գեմ։ Եթե դաժե ինքն է, ուրեմն Սիրան էլ ասում, ի՞նչ կապ ունի։ Այս կարիերը պատրամավորը ձեզ ծախի, պարոն Սարոյան։ Այ ինքը բիզնես չունի։ Իրա երեխեքն են, ինքը խորհրդատալ երեխեքին ջլեսին, իրենք ասես ես։ Մարդու տղեն լավ խորհուրդներ ա կարում տա։ Թողեք մոտիկը նա մեծը կարող ձեր խորհուրդա։ Ով։ Չէ, նա ուզում եմ, այդ լավ աղին գործա։ Բիզնեսի միլիոնատեր, միլիարդատեր ա դարձել։ Տղա ջան, ով չի իմանում, որ Սամվել Ալեքսանը բիզնեսմեն է, ով չի իմանում։ Դե դուք ասում եք, ինքը ասում չունի։ Ինքնասում։ Հիմա չի զբաղում, դիրեկտորներ ունի, էս ունի, 1000 մարդ ունի, կնիկն ունի, երեխեք ունի, իր երեխեք սա գրագետ երեխեք են Անգլիա վարդած։ Հիմա Սամոյից լավ չան ղեկավարի։ Սամո ուղակի խորհուրդներ ա տալի։ Խորհուրդներ։ Եջե գբերակ սա, զատես մի տղինա, գործի տեղ 60։ Ա, ես վաբշե իսկամա դսել եք բիզնեսով զբաղվում։ Գոնե մի անգամ տեսած կա։ Չկա տենց բան, սթից խոսում են, ավայդ որ սեն տալ։ Սարոյան, Սերյան Օհանյանի հետ շփում ունեն։ Ոխի չունեմ, Սերյան Օհանյանը մեր ախպերն է, մեր ընկերն է, մեր ազգերոսն է, ինչի պետի չշփեմ։ Եթե այսօր քաղաքական մտածելակերպով իրար հետ նման չենք մտածում, ընկերությունը մեռավ, բրծավ։ Ասենք, ենթադրենք սաղին ցեղ շպրտիկ, հիմա Բաղմայան հայկած վրել ցեղ շպրտենք, բանակից բրծանք, վերջ։ Բայց այսքան ծառայություն, որ Բաղմայան Հայկազ ասենք ծառայել է այսքան տարի, պրծավ, մի անգամ էլ կարող է ոման չի կատարի կամ թերացել է։ Ցեխը շպրտենք, սարքենք, եսիմին ճանենք ցենք բանակից դուրս։ Էր դու եկուց գեներալ կուզենաս դառնաս։ Ծառայության զուգահեռ բիզնեսներ ադրել ու հարստացել է բանակի հաշվին, ինչպես մի։ Ահա, տենց բան չկա, ցավը տանամ։ Ես քեզ ասում եմ, նորմալ մեր այսքան տարի մեր ընկերություն ունենք, որ դրսից գալիս են, տենում են, գալի մեր այդ քանի վաղ սարերում մտնում են, դեռ 24 ժամ մենք ծառայել ենք։ Այդ տղեկներ մեզի տարբեր հարցերով ասենք օգնել են, որ ես ունենանք, ունենանք, որ այո, բանակից բան չկողնանք։ Ես ուրախ եմ լուբոյ զինվորական, եթե կողքից ինքը չի խառնվում, բայց բիզնես ունի, նա կյանքում էլ զինվորի հացի վրեն կյանքում չի նայի։ Պարոն գեներալ, ներողություն եմ, դուք հավատում եք, որ Սերյան Օհանյանը կարող է Նորքի զինված Հանցախմբի հետ կապ ունենալ։ Դե լավ, ամութարավա, պաշտպանության նախարար մարտած Ահա կարող եմ երկու դեր շարարող լինի ամոթա դասման չկա։ Շարան անում իրա վրա։ Ահա ամոթա Սերյանը դասման ոչ կանի։
Ոնց որ դուրացան մրցես քո այդտեղ քո երեխեքի վրա, այնտեղ սփան կլինի։ Իշխանության դեմ դուրս չեր գա։ Իհարկե չէ, չէ։ Այսինքն դիմադի շարժում էր ծավալել, դիմադի դասը։ Եթե եպ գործից հետո։ Գործից անան սաղել ընդդիմությունն էլի։ Եթե դառնալու ընդդիմություն։ Այս ես ես պետության ոչ մի անգամ թույլ չեմ տա որ մեկ ես պետությանը կբնի։ Կանեն գործի չեն անի, ես կյանքում, ես իմ մեր սարկած պետությունը, իմ սարկած պետությունը։ Ես իմ այ մարդ իշխանությունն խում ավերջ չի։ Ինչ կապ ունի մարդ իր երեխուն, ծնած երեխուն, մեծացած երեխուն, խում չեմ ելնելու, եկուց իմ տղուն խայտարական եմ քուչեն։ Գիտես լավ են անում մթում։ Այսօր ես սոված, ես խառը վախտը, ես չգիտենք ու մետ կրվենք ոնց կրվենք։ Էլ որ իրար սենց փնովում ենք լավա։ Ահ նա երեկվա երեխին է, բաղման հայկազի խայտարական։ Հա, խնդրեմ։ Տղա ջան, դու Հայկազի ծառայությունները տեսել ես, գիտես, ինչերի միջով են կանցը։ Իմ տղեն Քութայինն է, ես իմ տղեն մեծացան, որ եկել եմ տեսել, որ սենց տղա է։ Նույնն էլ Հայկազն։ Չի կարելի սենց երեխի ջան վատ ձևով տրամադրվել։ Բայց պարոն Սարյան, իշխանությունների մեղքն է, որ ժողովրդի վիճակում այսքան խնդիր կա։ Այո, մեկը իշխանությունն էլ ինչ էլ անի, մեկը ժողովրդը գող չի կարալի։ Այտենց է։ Նրանց որ պետք է ապրենք։ Քյասի պետություն ենք, ինչ ունենք, ես ունենք։ Քյասի պետություն ենք դատարկվում է երկիրը, մարդի կարտակախն է, որ մարդ չմնա ու վրա։ Հիմա լա գնա տես այրոպորտան ինչքան մարդ է գալի։ Էթում են, աշխատում են, փող են բեր։ Չէ, ցավը տանեմ, խոպանչիներն են այդ գալի։ Գալիս են, փողերը բերում են, հեսա սախ պարտքերը գտան, լոավնոր տարի կանեն, տաշի տուշի, կարուն եկավ գետանից գործի։ Հասարան, ինչու իշխանությունները աղքատ չեն այդ դեպքում, որ ժողովուրդը աղքատ, մեր պաշտոնյաները ահռելի հարստություն են գտել։ Ա, որտեղ բիզնեսեր ունեն, որ ասել են այդ խելոք մարդիկ են, կարում են փող աշխատեն, բիզնես անեն, չգիտեմ։ Հա, բյուջե կամ մի հատ էլ թալանեն, բյուջեն իրաց փակարում են, փակեն մի հատ էլ թալանեն։